Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է բարձրացրին։ Մահացած Արևմտյան Հայաստանի զավակ հայ-ադրբեջանական ինտերակցիան կորցածի տնօրեն Զավեն Խանջյան։ Եկեք չմոռնանք իրենց հողեն վտարված Արցախի հայերու մասին օրինակ պետգոնտինի։ Սմուռնոյի մեջ Իզմիր բեղումներու ատեմ հայտնաբերված է 5000 տարվա հնություն ունեցող պահեստ։ Արևմտյան Հայաստանի զավակները Պատրիկ Թևեջյան։ Այս պայմաններին ինչպես տովը գլարու ընկերները կնախադեսեն պարտադիր հայերու վերադարձին իրավունքը ամերիկացի լրագրող։ Արցախի մեջ ամփոփված հերոսներու հարազատները պարբերաբար կփարցեցնեն իրենց հարազատներու շրջումներ ունեցելելու գամարտաշրջումներուն հարցը։ Արցախցի Արման Ավանեսյան դասցած է սամբոյի աշխարհի քավաթի խաղաղության արծաթե մեդալակիր։ Ցեղասպանության թանկային ստուդիոյի մեջ խորհրդավոր դեղեկացան հայ-ադրբեջանական ինտերակցիան կորցածի տնօրեն պարոն Զավեն Խանջյանի անժամանակ մահվան մասին։ Պարոն Խանջյան մեջ առաջուն վայելող հասարակական քործիչ էր մտավորական բարեկորց հայրենիքին հավատարմորեն ծառայելուն օրինակ։ Ան ցեղասպանությունը վերապրողներու երկրորդ սերունդի ներգացուցիչ էր, իր մեջ խորաբես կգրեր այդ հիշողությունը։ Այս հանգամանքը նույնպես նպաստեց այն բանի, որ Պարոն Խանջյան դարձավ հայրու դեմ իրականացված ցեղասպանության թանկարան ինստիտուտին լավ բարեկամը, պատմության շահախնդրային օժանդակեց միջազգային դաժողովներու և ժամանակավոր ցածրություններու կազմակերպմանը, հրադարակություններու իրականացմանը, ինչը մենք շատ բարձր կգնահատենք։ Մենք միշտ կհիշենք անոր Փարիժը պիտով կերպարը և իմաստուն խոսքը։ Հայաստանի մեջ Ֆրանսիայի արտակաքևլի ազորթե Սպան Օլիվիե դե Կոնտինի Նիքսին միկրոբլոգի հիշեցուցած է հայերու Արցախ վերադարձին իրավունքին մասին։ Եկեք չմոռնանք իրենց հողեն վտարված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հայերու մասին, որոնց վերադարձին իրավունքը հաստատված է արդարադատության միջազգային թաթանը, գրած է ան։ Սմուռնոյի մեջ արված բեղումներու ատեն հայտնաբերված է 5000 տարվա հնություն ունեցող շինություն, որ օգտագործված է որպես պահեստ։ Էգեյան համալսարանի գրականության ֆակուլտետի հնագիտության ամբիոնի դոցենտ բեղումների ղեկավար Զաֆեր Դերին նշեց, որ պահեստի մեջ հայտնաբերված են մեծ կավե գարածներ և դարաներ։ Ան հավել է, թե դատությունը պարզ դարձավ, որ հոսքը բահվեին հեղուկներ կամ այլ նյութեր, գիտենք, որ հոս մեծ քանակությամբ միթաներ կհավաքվեին։ Հաս ցույց կուտա, որ պահեստը կօգտագործվեր ինչպես առօրյա կյանքը, այնպես էլ դարերի և արին գործունեության մեջ։ Այս տարածքը հիմնականը կպահվեին խաղող և թուզ։ Միդիաներու խիստ եղևներու առկայությունը ցույց կուտա, որ ատոն կհավաքվեին դուր և արին և սնունդի նպատակով։ Այս տարածքը Արևմտյան Հայաստանի ամենահին պատմական վայրերեն մեկն էր։ Նոր տեղեկությունները կստացվեն ինչպես տարաներու մեջ պահվող մթերքներու, այնպես էլ հայկական բնակավայրին տարածքը եղած ապրանքներու մասին։ Պատրիկ Թևեջյան, ֆրանսացի քաղաքական քործիչ, Օսպաղը ցուցածի շրակ մի պաշտոններ նախարարեն և պատգամավորեն միջև քաղաքաբեթ։ Պատրիկ Թևեջյան ծնված է Պոնտենբել քաղաքին մեջ, հայրը սուազեն, մայրը ֆրանսուհի։ 1915 թվականին ցեղասպանության ետքայրը և ազգականները քաղթած են Նիկոլա Սարկոզի ինատեն Թևեջյան նախարարին պաշտոն է զբաղեցուցած, դիտարկվել որպես արտադատության նախարարին պաշտոնին հիմնական թեկնածու։ Սարկոզի հեռանալեն ետքաշխտած է ազգային ժողովին մեջ ըլլալով ժողովրդական շարժման միության գուսակցության բարձրաստիճան ներգրավվածություններին մեկը։ Ստեփանակերտի մեջ փնակող ադրբեջանցի էլեկտրիկ հրապարակած է հայերեն մեկին սառնանին տեսանյութ հարցադումնելով, ինչ կնե ճշնամին ունեցված քխանքենդիին մեջ։ Տեղեկությունը X-ի միկրոբլոգը հայտնած ամերիկացի լրագրող Լինսիսն էլ մարամասնելով կխորդե հայկական թրոշը ցույց կտա ուսանողական հարագացանի վերածված հայկական տուները։ Տեղեկողը կհարցնի հետաքրքիր է, թե ինչպես տովը գլար ու ընկերները կնախադեսեն պատադիր հայերու վերադարձին իրավունքը։ 2020-2023 թվականներու պատերազմներու մեջ նահատակված եւ Արցախի մեջ ամփոփված հերոսներու հարազատներն անցած ամիսներու ընթացքը պարբերաբար կփարձրացնեն իրենց հարազատներու շրջումներին ունեցելելու կամ արդաշրջումում կատարելուն հարցը։ Չնայած ցավոտ հարցը դեռ չի լուծվել, հարազատները նաև գետակրկրվին, թե արդյոք ատեմ չէ եկեղեցական կարգին։ Հուակարոված անձի մասունքներու արդաշրջումում կատարելու կարգին մասին ապարաժը մեկնաբանություն է խնդրած հայ առաքելական եկեղեցու թե մի հոգևոր սպասավոր դեր ներսես քահանա Ասլյանն են։ Աննախքան բռնի դեղահանությունը հոգևոր ծառայություն իրականացներ Արցախի Մարտունի շրջանի Շուշկավան եկեղեցին և շրջակա գյուղերու մեջ։ ԴՆՍ-ից նշած է, որ օղակավորության ատեն հոգևորականը քերեսմանը կկնքի և կաղոթե միջեցային ոսկորեն անշարժ մնա մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, բայց հարկ լուծան է զորեն սկզբունքով բացառություն կարվի։ Հոդպատի շարունակությունը կնա կարդարվեսնա մեթիվի հինգայքը։
Ռղստանի Չոլբոնաթա քաղաքի մեջ ընթացող Սամփոյի աշխարհի քավադի խաղարկության ատ 98 կիլոգրամ քաշային Նարման Ավանեսյան դարձած է արծաթե մետալակիր։ Սրտանցքի շնորհավորենք մեր փոխախոյան, մաղթելով նրանոր հաջողություններ։ Արման Ավանեսյանին այս ձեռքբերումը ևս մեկ անգամ կապացուցե, որ հայկական մարզիկները մշտապես պատրաստ են պայքարելու և բարձր մակարդակին արդյունքներ ցուցաբերելու միջազգային ասպարեզներ ունատեն։ Ասում ես նվաճել միայն Արմանի, այլև ամբողջ հայազգին համար, քանի որ անոր հաջողությունը կբերե հպարտություն եկվող շնչե նոր սերունդներուն, ովքեր կցկտեն նվաճել իրենց երազանքները սպորտին և կյանքին մեջ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարև։